Ըստ խնդրի, աշակերտը դասից ուշացավ 35 րոպե և որոշեց գնալ խանութ պաղպաղակ գնելու։ Երբ նա վերադարձավ խանութից, պարզվեց, որ երկրորդ դասն է սկսվել, և տեսնելով, որ նորից ուշացել է, երկրորդ անգամ որոշեց գնալ պաղպաղակ գնելու, իսկ երբ այնտեղից վերադարձավ, ապա նկատեց, որ կրկին ուշացել է, ընդ որում գիտեր, որ 4-րդ դասը սկսելուն դեռ 50 րոպե ժամանակ կա։ Պահանջվում է գտնել, թե ինչքան ժամանակում կարող է աշակերտը դպրոցից գնալ խանութ և վերադառնալ, նկատեք, որ գնալ գալը միասին է հարցնում, եթե նա շարժվում է հաստատուն արագությամբ, իսկ դասը դասամիջոցի հետ միասին տևում է 55 րոպե։ Շատ լավ, առաջին հայացքից թվում է, թե շատ տվյալներ ունենք, և իրականում այո, բայց այդ ամենը լավ պատկերելու համար առաջարկում եմ ժամանակի այսպիսի մի ուղի գծենք։ Ահա, սա մեզ մոտ ցույց է տալիս ժամանակը ինչ-որ բանից սկսած։ Հիմա եկեք սրանով պատկերենք առաջին դասի սկիզբը։ Հիմա որտեղ կլինի երկրորդ դասի սկիզբը, եթե մենք գիտենք, որ դասը դասամիջոցի հետ տևում է 55 րոպե։ Ակնհայտ է, որ առաջին դասից 55 րոպե դեպի աջ, ճակերտավոր 55 րոպե դեպի աջ, ենթադրենք, թե ահա այսքան հատվածը մեզ մոտ 55 րոպե է ներկայացնում։ Այսինքն այստեղ կլինի մեզ մոտ երկրորդ դասի սկիզբը, եւս 55 րոպե անց մենք կունենանք երրորդ դասի սկիզբը, գն այստեղ ինչ որտեղ, եւ դրանից եւս 55 րոպե անց կունենանք 4-րդ դասի սկիզբը։ Ահա, ու արդեն սրանից հետո մեզ հետաքրքիր չէ, մեզ մինչև այստեղն է հետաքրքիր։ Շատ լավ, իսկ ուրիշ ինչ գիտենք այս տվյալների վերաբերյալ, գիտենք, որ առաջին երկրորդ կետերի միջև 55 րոպե, դե կարող ենք ասել, որ այստեղ ինչ որ դասամիջոցն է սկսենք, բայց էական չէ։ Ահա այստեղ նույնպես ունենք 55 րոպե և ահա այստեղ նույնպես ունենք 55 րոպե։ Տեսեք, հիմա շատ ավելի լավ է երևում, թե ինչ է կատարվում, և արդեն այս հատվածների վրա մենք կարող ենք պատկերել աշակերտը երբ ուշացավ, որ դասերի արանքում նա գնաց խանութ և այդպես շարունակ, այսինքն բոլոր տվյալները կարող ենք միանգամից այս գծագրի վրա պատկերել։ Հիմա նա 35 րոպե ուշացավ ամենասկզբում, այսինքն առաջին դասից անցել էր 35 րոպե։ Ահա 35 րոպե։ Եկեք այստեղ եռանկյունով պատկերենք։ Ահա, սա մեր աշակերտն է, նա ամենասկզբում 35 րոպե ուշացավ և հենց այս պահին որոշեց, որ ցանկանում է գնալ խանութ և իրեն պաղպաղակ առնել։ Գնաց խանութ, պաղպաղակը գնեց իր համար և հետ եկավ։ Վերադառնալուց հետո պարզվեց, որ նա կրկին ուշացել է, բայց ուշացել է այս անգամ երկրորդ դասից։ Շատ լավ, այսինքն երկրորդ դասը սկսվել էր, բայց երրորդ դասին դեռ չէր հասել, ուստի աշակերտը վերադարձել է երկրորդ և երրորդ դասերի միջև որևէ ժամանակ։ Դա մենք չգիտենք, ուստի ենթադրենք, թե մյուս ուշանալու պահը, ահա այստեղ ինչ որտեղ է եղել։ Այս կետում գիտենք, որ եկավ խանութից։ Ահա, այս երկու եռանկյունների մեջ կարող ենք նույնիսկ ավելի լավ կլինի տառերով պատկերենք, որպեսզի կարողանանք անուններ տալ նրանց։ A թող լինի, B լինի։ Ահա, այս B պահին նա խանութից եկավ, իսկ A պահին ուղղակի 35 րոպե ուշացել էր և որոշեց, որ գնալու է խանութ պաղպաղակ վերցնելու։ Հետո, երբ նա տեսավ, որ կրկին ուշացել է, որոշեց, որ կրկին կգնա խանութ, գնաց և եկավ, ու այդ ժամանակ նկատեց, որ նա նորից ուշացել է, բայց ակնհայտ ուշացել է երրորդ դասից, սակայն գիտենք, որ 4-րդ դասը սկսելուն դեռ 50 րոպե կա։ Այսինքն երրորդ դասից նա ուշացել է, բայց 4-րդը դեռ չի սկսվել, ուստի ահա այս պահը անունը թող լինի C, կրկին եկավ խանութից։ Վերցնենք ուղղակի, ոչ մի ավել բան չկա։ Սակայն այստեղ մենք արդեն գիտենք տվյալ, հստակ գիտենք, որ մինչև դասի ավարտը 50 րոպե դեռ կար։ Կներեք, ոչ թե դասի ավարտը, այլ 4-րդ դասի սկսվելը, որովհետև այս դասի ավարտելուց հետո մենք այստեղ 5 րոպե դասամիջոց ունենք, դա ճիշտ չէ այդպես անվանել։ Ինքն մինչև 4-րդ դասի սկսելը 50 րոպե կա։ Շատ լավ։ Հիմա ինչ մնաց մեզ անել, մեզ պահանջում է գտնել, թե ինչքան ժամանակում աշակերտը կարող է դպրոցից գնալ խանութ և վերադառնալ։ Իսկ որ պահերին է մեզ մոտ աշակերտը դպրոցից գնում խանութ և վերադառնում։ Դե տեսեք, A և B-ի միջև է նա գնում, այսինքն եթե B-ից հանենք A, այս միջև եղած ժամանակահատվածում, աշակերտը գնում է խանութ և գալիս, ինչպես նաև B-ից C միջև է նա գնում խանութ և գալիս, ու շարժվում է հաստատուն արագությամբ։ Շատ լավ, դա արդեն այստեղից տրամաբանական են մեր հետագա քայլերը։ Մենք
ընդհանուր գիտենք ահա այսքանը ինչքան ժամանակ է առաջին դասի սկզբից մինչև 4-րդ դասի սկիզբ։ Ունենք այստեղ 3 հատ 55 րոպեներ։ Ինքն 3 անգամ 55 այդտեղից է։ Շատ լավ, իսկ հետո ինչ գիտենք, որ 35 րոպե սկզբում էր ուշացել և 50 րոպե վերջում տեղ ունենք, ու այս արանքում այց ցեն մեզ մոտ նկարագրում է 2 անգամ խանութ գնալ ու վերադառնալու պրոցես։ Այսինքն, որպեսզի մենք գտնենք, թե մի անգամ խանութ գնալ գալը ինչքան ժամանակ է նրանից տանում, մենք պետք է նախ գտնենք այս երկուսը միասին ինչքան ժամանակ են տանում ու դրանից հետո բաժանենք երկուսի։ Ահա, մի անգամ խանութ գնալը, եկեք մի քիչ բառերով մեկնաբանենք։ Խանութ գնալ գալը դա ԱՑ կամ B-ը ժամանակն է։ Դե պատկերացնենք A-ից B գնալը, կներեք, այդտեղ ոչ թե AC, այլ AB։ AB-ի միջև եղած ժամանակն է կամ BC-ի միջև եղած ժամանակն է։ Ահա, ժամանակն է։ Ուստի, եթե բոլորից կամ եթե գտնենք AC-ն, կգտնենք արդեն մեր ուզած ժամանակը։ Ահա, շատ լավ, դե արդեն հիմա ինչ ենք անում, փորձում ենք գտնել AC-ն ինչքան է, դե իսկ ինչպես կարող ենք գտնել AC-ն ինչքան է, արդեն նշացի, առաջին դասի սկզբի և կներեք 4-րդ դասի սկզբի միջև ունենք 3 հատ 55 րոպե։ Առաջին դասից 4-րդ դասի սկիզբ։ Այստեղ ունենք 3 անգամ 55, հավասար 165 րոպե։ Իսկ AC-ն մեզ մոտ դրանց միջև է, ու գիտենք, որ A-ից առաջ այստեղ 35 րոպե էր, C-ից հետո 50 րոպե, ուստի հստակ կարող ենք ասել, որ AC-ն իր հերթին հավասար է այդ ընդհանուր 3 հատ 55-ից, այսինքն 165-ից, հանած այդ 35-ը սկզբի և մի հատ էլ հանում ենք 50-ը վերջի։ Սրա արդյունքում ունենում ենք 80 րոպե։ Եկեք այստեղ հենց նշենք 80 րոպե։ Իսկ AB-ն կամ գնալ գալը այստեղ թող լինի րոպե։ Այսպես ավելի հարմար կլինի, իսկ մեր ուզած T-ն հավասար է 40 րոպե։ Շատ լավ, ամփոփենք խնդիրը ընդհանուր, այն բավականին հեշտ էր, միայն տվյալները միգուցե խառնող լինեին, եթե չմտածեինք այսպես գծագրով պատկերելու գաղափարի մասին, չհասկանայինք, որ այսպես պետք է ամեն ինչ պատկերել։ Հիմա ինչ արեցինք։ Առհասարակ, երբ ճանապարհի խնդիրներ ենք լուծում, մենք ճանապարհն ենք գծում եւ մնացած գծագրերն ենք փորձում անել, իսկ այս դեպքում մենք ժամանակը գծեցինք, այսինքն ինչպես էր մեզ մոտ ժամանակը շարժվում։ Հետո նշեցինք այդ ժամանակի ուղի վրա առաջին դասի սկիզբը, երկրորդ, երրորդ և համապատասխանաբար 4-րդ դասերի սկիզբը ու սկսեցինք արդեն դիտարկել, թե որ պահերին է աշակերտը մեզ մոտ ուշացել, որ պահին է նա գնացել և որ պահին է վերադարձել խանութից։ Ա պահին աշակերտը 35 րոպե ուղղակի ուշացել էր դասից և որոշեց, որ գնալու է խանութ պաղպաղակ վերցնելու իրեն։ Նա գնաց խանութ և վերադարձավ B պահին, իսկ B պահը ցույց է տալիս, որ երկրորդ դասից նա ուշացել է կրկին, սակայն դեռ երրորդը չի սկսել։ Հետո տեսնելով, որ ուշացել է աշակերտը, նա որոշեց ևս մեկ անգամ գնալ խանութ և գալ։ Նա գնաց խանութ, եկավ ու ուշացավ երրորդ դասից, սակայն 4-րդը դեռ չէր սկսվել և գիտենք, որ մինչև 4-րդը սկսվելուն 50 րոպե կա։ Ու հասկացանք, որ ահա այս A-ից C ժամանակը միջակայքը մեզ մոտ նկարագրում է 2 անգամ խանութ գնալ գալը։ Բայց մենք գիտենք ահա այս ընդհանուրը առաջին և 4-րդ դասերի սկիզբերի միջև եղած ժամանակը և գիտենք մինչև նրա առաջին անգամ խանութ գնալ որոշելը ինչքան ժամանակ է անցել և երկրորդ անգամ խանութից գալուց հետո ինչքան ժամանակ դեռ կա, որպեսզի 4-րդ դասը սկսվի, և ահա այս կտորները ուղղակի հանելով, ահա այս քայլով, ստացանք, թե
2 անգամ խանութ գնալ գալը ինչքան ժամանակ է տանում աշակերտից, որտեղից էլ ուղղակի գտանք, թե մի անգամ խանութ գնալ գալը ինչքան ժամանակ կտանի, եթե հստակ գիտենք, որ նա հաստատուն արագությամբ է շարժվում։ Դա մեզ շատ օգնեց, հակառակ դեպքում չէր կարելի այսպես գործողությունները կատարել։ Շատ լավ, այսքանով այս խնդրի լուծումը կարող ենք ամբողջությամբ ավարտել։